Բարև ձեզ, այսօր մեր տաղավարում է ՀԱՅԱՔՎ ազգային քաղաքացիական միավորման վարչության անդամ Արմեն Մանվելյանը։ Պարոն Մանվելյան, բարև ձեզ, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ հրավերքի համար։ Պարոն Մանվելյան, շարունակվում է Նիկոլ Փաշինյան եկեղեցի հակամարտությունը եւ Փաշինյանը, ինչպես ամեն առավոտ, այս առավոտյան եւս հերթական գրառումն է արել եւ այս գրառմամբ նա ասում է կաթողիկոսի թեկնածու չունեմ, բայց նաև հաստատում է, վերահաստատում է իր պատրաստակամությունը, իր եւ իր իշխանության, որ վեհափառը պետք է հեռանա վեհարանից եւ ասում է, նույնիսկ նա անդրադառնում է այն մարդկանց, ովքեր պաշտպանում են վեհափառին եւ ասում է՝ դուք կեղծիքը, սուտը պաշտպանում եք, փարիսեությունն եք պաշտպանում։ Ի վերջո Նիկոլ Փաշինյանին կհաջողվի կաթողիկոսին գահընկեց անել։ Ես համոզված եմ, որ չի հաջողվի, որովհետև ի դեպ սա նկատեմ էլի, Հայաստանյան Առաքելական Սուրբ Եկեղեցու դեմ շատ ավելի հզոր ուժեր են պայքարել, փորձել ոչնչացնել, այսինքն սրանցից առաջ դա անում էին բոլշևիկները, որոնք նույնիսկ խեղդամահ արեցին կաթողիկոսին իր հենց ննջարանում, սա հայտնի փաստ է, դրանից առաջ եկեղեցու դեմ պատերազմ էր հայտարարել ցարական Ռուսաստանը, երբ որ նա կազմում էր, դրանից առաջ եկեղեցու դեմ պատերազմ էին հայտարարել Օսմանյան կայսրությունը եւ Սեֆիդական Պարսկաստանը, որոնք ամեն կերպ ցանկանում էին վերահսկել եւ իրենց մարդիկ ունենալ, դրանից առաջ եկեղեցու դեմ պատերազմ էին հայտարարել տարբեր բողոքական եւ հակակրոնական շարժումներ, պավլիկյաններ, թոնդրակյաններ, դրանից առաջ եկեղեցու դեմ պատերազմ էր հայտարարել Քաղկեդոն Բյուզանդիան եւ այլն եւ այլն, այսինքն այս սա նոր երևույթ չէ։ Հայ ժողովրդի ինքնության կարևորագույն հենարանի ոչնչացումը սա պարբերաբար դրսի եւ ներսի տարբեր ուժերի կողմից կատարվել է, որոնք ցանկանալով սեփական իշխանությունը էլ ավելի ամրապնդել, ի դեպ մոռացած է նաև եկեղեցու դեմ ժամանակին պայքարում էր Հայաստանից առաքելական կաթոլիկ եկեղեցին, որ ինքը ուժեղ դիրքեր ուներ Կիլիկյան Հայաստանում։ Նորից եմ կրկնում, սա նոր երևույթ չէ եւ պատահաբար նաև պատահական չէ, որտեվ եկեղեցին իսկապես մեր ինքնության գերկարևոր մասերից մեկն է։ Եկեղեցու շնորհիվ որ մենք այսօր ձեր հետ միասին հայերեն ենք խոսում, որտեվ սրանից բավական 300-400 տարի առաջ եկեղեցին պահպանում էր հայկական դպրոցներ եւ հայկական դպրոցներում հայ երեխաներին հայերեն խոսել, գրել, կարդալ էին սովորեցնում եւ դա պարտադիր էր։ Դա էլ հիշեցնեմ, որ 15-րդ դարում նույնիսկ եկեղեցին շատ պատմական, կարելի ասել, աշխարհաքաղաքական որոշում ընդունեց, վերադարձնելով կաթողիկոսությունը Սիսից դեպի Էջմիածին, որը թվում էր, թե այդ ժամանակ անլուրջ կամ ասենց ասեմ ոչ լուրջ որոշում է, որովհետև Էջմիածինը գտնվելով Օսմանյան կայսրության եւ Սեֆիդյան Պարսկաստանի արանքում ինքը անդադ հարձակումների էր ենթարկվում, որովհետև 10 պատերազմ ա եղել այդ երկու կայսրությունների միջև, 10 եւ ամեն անգամ այդ պատերազմի ընթացքում Էջմիածինը մեկ Օսմանյան կայսրությունից անցնում էր Պարսկաստանի տիրապետության տակ եւ հակառակ, այս գործընթացը անդադ գնում էր եւ բերել Սիսից, որը համեմատաբար ավելի ապահով էր Էջմիածին, սա ռազմավարական խորը գնացող աշխարհաքաղաքական որոշում էր։ Որոշման կարևորագույն պայմաններն են, որպեսզի Հայաստանի բուն կենտրոնում նորից ուժեղացնել քրիստոնեությունը եւ դրա միջոցով պահել հայ ժողովրդին հայկականությունը պահպանել։ Եվ հետևաբար այս կառույցի դեմ անընդհատ հայտարարված պատերազմները թուրքերի, պարսիկների, կաթոլիկների, քաղկեդոնացիների եւ այլն եւ կողմից անընդհատ երևույթ է, հետագայում բոլշևիկների եւ այլն։ Տեսեք, պարոն Մանվելյան, իշխանությունն ասում է, մինչ ընդդիմադիրները այս ամեն ինչը տեղավորում են հայի ինքնության դեմ, եկեղեցու դեմ արշավով, Նիկոլ Փաշինյանն ասում է, ես ընդամենը պարզ հարցեր եմ տվել եւ իմ խնդիրն է ընդամենը եկեղեցին մաքրել կուսակրոնությունը խախտած եկեղեցականներից եւ առաջին հերթին վեհափառից։ Այսինքն ասում է, այդքան մի լայն դիտարկեք, ես այդ լայն պայքարը չեմ իրականացնում, իմ հարցը միայն եկեղեցին մաքրելն է նման հոգեվորականներից։ Ինչ պատասխանենք։ Նայեք, պատասխանը շատ պարզ է։ Սա երկու հարթություն գոյություն ունի։ Գոյություն իրավական հարթություն, որտեղ սև սպիտակով գրած է, որ եկեղեցին անջատե, իրենք են դա գրել, պետությունից, սա մեկ։ Այդ իրավական հարթության մեջ ասում են նաև, որ պետությունը իրավունք չունի խառնվելու եկեղեցական կառույցների գործերի մեջ, սա ինքնավար կառույցներ է եւ ինքը իր ներսում է որոշում։ Հայաստանյան Առաքելական Սուրբ Եկեղեցին ինքը նաև հոգեվորական միաբանություն է։ եւ այդ միաբանությունը իր ներքին կանոնադրությամբ է շարժում, այլ ոչ թե պետական օրենքներով։ Հետևաբար պետության կողմից, պետություն ներկայացնող, ցավոք սրտի, այս անձի կողմից խառնվել է եկեղեցու գործին, սա նաև սահմանադրության, խղճի ազատության եւ կրոնական ազատության մասին բոլոր օրենքների խախտում է։ Սա ոչ միայն ներհայկական օրենքներն, այլ նաև Հայաստանը ստորագրել է, Հայաստան պետությունը ստորագրել է նմանատիպ պայմանագրեր աշխարհի բոլոր հնարավոր, ասենք, միավորված ազգերի կազմակերպությունում գոյություն ունեցող, երբ որ Հայաստանը մաս է կազմել ԵԽԽՎ-ի, նույնպես ստորագրել է համապատասխան կանոնակարգերը, որով ինքը ապահովում է խղճի եւ կրոնական ազատությունները Հայաստանում։ Հիմա սա նաև դրա խախտումներ են։ Եվ նաև, բայց կա նաև հենց այդ ձեր ասած բարոյական հարթություն, որը հենց ինքն է բարձրացնում։ Վերջին 7 տարիների ցույց է տվել, որ ավելի ստախոս, անբարո անցքան գործող քաղաքական ռեժիմն է եւ նրա պարագլուխը գոյություն չունի։ Այսինքն ինքը չէ որ պետք է բարոյականությունից խոսա, ինքը չէ որ պետք է քրիստոնեությունից խոսա, որտեվ ըստ տարբեր լուրերի ինքը նաև տարբեր աղանդների անդամ է, հայտնի «Կյանքի խոսք» աղանդի ամենաակտիվ անդամներից մեկը, որի ղեկավարի հետ նաև հանդիպեց, հիշում եք, երբ որ գնացել էր Միացյալ Նահանգներ։ Այսինքն փարիսեյցիությունը հենց ինքն է անում, կեղծավորությունը, ստախոսությունը իրենց քաղաքական, ասենց ասեմ, կոնյունկտուրայի մի մասն է, քաղաքական պոպուլիզմը հիմնված հենց այդ քաղաքական ստախոսության վրա։ Հետևաբար հավատալ այդ մարդուն եւ նրա ազնիվ մղումներին, իբր թե ինքը ուզում է ինչ-որ բան մաքրել։ Ասում է, աշխարհի կյանքում ապրողների խնդիրները, մեղքերը կարող է շատ լինել, բայց եկեղեցին պետք է լինի անաղարտ, մաքուր, իր կանոններին համապատասխան։ Նորից եմ կրկնում, ինքը չէ որ որոշում է այդ կանոնները, կամ էլ ինքը չէ որ դրա մասին պետք է խոսել։ Առավել եւս ինքը այդ հարցը բարձրացնում կուսակրոնությունը, ինքը պետք է հասկանա, թե դա ինչ խնդիր է եւ դա ոնց է անդրադառնում եկեղեցու վրա։ Որտեւ սա էլ շեշտեմ, ցանկացած եկեղեցական կանոններ, սա նորից եմ գրում, ներքին իր եկեղեցու խնդիրն է։ Իր նպատակը դա չէ, մաքրելու անաղարտ, որտեւ եթե ինքը մաքուր անաղարտ կյանքով ապրող անձ լիներ, մենք կասենք, հա, իսկապես սա մի հատ սրբագույն անձնավորություն է, բայց հիշում ենք, որ ինքը պարբերաբար իշխանությունը զավթել է իշխանությունը, եկեք սկսենք դրանից, խաբելով ժողովրդին, 2018-ին խաբեց, հայտարարել է, որ իբր թե պատրաստում է թալանը վերադարձնել, 2021-ին խաբեց, ասել է, որ իր նպատակն է պաշտպանել Արցախը եւ գնալ դեօկուպացիա։ Սա իր նախընտրական ամբողջ քարոզչության ժամանակ է դրա մասին խոսացել, առավել ես, երբ որ եկան իշխանության, իրենք ընդունեցին նաև պետական ծրագիր եւ նորից խաբեցին։ Այսինքն ստախոս է, որ խոսում է մաքրության ճշմարտության մասին, սա ամենա, չգիտեմ, զազրելի եւ սրբապեղծ երևույթն է։ Եվս մեկ փաստարկի հետ կապված, երբ որ ընդդիմախոսները հիշեցնում են, որ Ադրբեջանից հնչող հայտարարությունները սինխրոն համապատասխանում են Նիկոլ Փաշինյանի քայլերին, Փաշինյանը դրան էլ է պատասխանել եւ ասել է, որ այդ հայտարարությունները ընդամենը իբր փաստարկ օգտագործողները որպես իրենց ախտեղությունը հանրությունից քողարկելու միջոց են դիտարկում եւ ասել է, որ այդ մեթոդը օգտագործողները այդ թվում արտաքին ուժերին հնարավորություն են տալիս ցանկացած առողջ դիսկուրս խափանել, ցանկացած բարեփոխում վիժեցնել եւ Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցին պահել փակուղու մեջ, ինչպես այսօր է։ Այսինքն փորձում է հերքել կապը Ադրբեջանից ստացված մեսիջների միջև, չնայած օրինակ երեկ նույն Փաշազադեն էլի հայտարարություն էր արել Հայաստանի եկեղեցու դեմ։ Նայեք, սա կարող ենք իհարկե փաստերով ցույց տալ, որ այս մարդը սուտ է խոսում, որովհետև հիշում եք, այս հարձակումը սկսվեց, առաջինը դրա մասին խոսեց հենց հայտնի այդ Փաշազադե անձնավորությունը, որը ի դեպ բավականին կեղծ սովետական միության տարիներին հորինված պաշտոն է զբաղեցնում, իբր թե Կովկասյան մուսուլմանների առաջնորդ, չնայած ինքը ներկայացնում է շիա իսլամ, իսկ Կովկասի 90%-ը դրանք սունի իսլամի հետևորդներ են եւ կապ չունեն շիզմի հետ։ Բայց փաստային առումով պարզ երևում է, որ առաջինը Ադրբեջանն է սկսել այս գործընթացը եկեղեցու դեմ պատերազմ հայտարարել Հայաստանի Առաքելական Սուրբ Եկեղեցու եւ ապա այդ նախաձեռնությունը, սենց ասենք, իր ձեռն է վերցրել գործող պարագլուխը, էլի, ցավոք սրտի մեր երկիր։ Բայց սա կա նաեւ մեկ այլ խնդիր, որի մասին ես ուզում եմ ձեր ուշադրությունը դարձնել։ Նայեք, եթե նկատել եք, նախկինում Ադրբեջան հստակ կերպով բարձրացնում էր սահմանադրական, այսպես կոչված փոփոխությունների հարցը, իրականում պահանջում էր, որպեսզի Հայաստանի սահմանադրությունից դուրս բերվի մեր անկախության հռչակագիրը։ Եթե նկատել եք, վերջին ամիսներին դրա մասին չի խոսում, գոնե 2 ամիս, այսինքն հայտնի Ալբանիայի մայրաքաղաք Տիրանայում տեղի ունեցած հանդիպումից հետո։ Եւ կա հստակ տեղեկատվություն մասին, որ սա որոշակի պայմանավորվածություն է գործող քաղաքական ռեժիմի եւ Ալիևի միջեւ Էրդողանի միջնորդությամբ։ Այսինքն իրենք սա խնդրել է, որպեսզի այդ հարցը չբարձրացնեն, քանի որ հանրաքվեի միջոցով հասնել բարեփոխումների կամ ինչպես իրենք են ասում, հնարավոր չէ։ Հետևաբար դրա փոխարեն սահմանության փոփոխության փոխարեն առաջ է բերվել եկեղեցու թուլացման խնդիրը, որտեղ եկեղեցին մնացել է միակ ազգային կառույցը, որը բարձրացնում են հարցեր, որոնք մեր ազգային շահերից է բխում։ Հիշեցնենք, որ դրանից ընդամենը այս գործընթացից, եկեղեցու դեմ հարձակումներից ընդամենը մի քանի օր առաջ Շվեյցարիայում ամենայն հայոց հայրապետը վեհափառը խոսել էր երեք կարևոր թեմա էր բարձրացրել։ Առաջինը Արցախում տեղի ունեցած էթնիկ զտումների եւ ցեղասպանության մասին, երկրորդը Արցախում օկուպացված Արցախում հայկական մշակույթի ոչնչացման, եկեղեցիների ոչնչացման խնդիրը եւ երրորդը Բաքվում պահվող հայ գերիների խնդիրը։ Սրանք երեք տաբուներ են, որոնք Ալիևը եւ Փաշինյանը չեն խոսում որոնց մասին ընդհանրապես։ Բայց հայոց վեհափառը դրա մասին խոսեցել է Շվեյցարիայում, ինչը բարձրացրել է բողոքի ալիք թե Բաքվում, թե այսպես կոչված հայկական իշխանություններում։ Եվ այսինքն սա է պատճառը, որ սկսել է այս հարձակումը հենց եկեղեցու դեմ։ Այսինքն այդ պայմանավորվածության կամ Ադրբեջանի առաջնահերթությունը ո՞րն է, որ եկեղեցին թուլացնել, ինչ անել, այսինքն ինչ պայմանավորվածություն է կայացվել։ Պայմանավորվածությունը հետևյալն է, նայեք, սրանք ուզում են աշնանը ստորագրել այսպես կոչված կապիտուլյացիոն փաստաթուղթը, որովհետև սրանք կորցրել են բոլոր կոզերները, մեկ տարի հետո Հայաստանում ընտրությունները, ընտրությունները վերարտադրվելու խնդիր իրենք ունեն։ Եվ իրենք խնդրում աղաչում են Ադրբեջանին ստորագրել այդ կապիտուլյացիոն փաստաթուղթը, որ իրենք փորձել են ծախել ժողովրդի վրա, իբր թե խաղաղության փաստաթուղթ, ասել վերջ, այլևս պատերազմ չի լինի։ Ի դեպ դրա մաս սա էլ առանձին թեմա է, պատերազմ չի լինի, որովհետև բառացիորեն հենց հիմա խոսում է պատերազմի եւ Հայաստանի շուրջ ձևավորող նոր վտանգի մասին։ Այսինքն կա նաև հարցի երկրորդ կողմը։ Սկսելով հարձակում եկեղեցու դեմ, իրանք փորձում են նաև այս Հայաստանի շուրջ ձևավորվող վտանգային իրավիճակի մասին լռեցնել, չխոսացնել, որպեսզի ժողովուրդը կենտրոնանա այս թեմայի վրա։ Այսինքն ամենամեծ սպառնալիք այս պահին այդ խափանման ծրագրի, այսինքն խաղաղության պայմանագրի եւ այլն եկեղեցին, այսինքն ամենամեծ պայքարող այս փուլում եկեղեցին է։ Որովհետեւ նայեք, եկեղեցին ունի մի ֆունկցիա, որը ոչ մի քաղաքական ուժ չունի, ինքը կարող է միավորել։ Ինքը այն քաղաքական կամ այսպես ասեմ, այն ինստիտուտն է ազգային, երևի միակ ազգային ինստիտուտը, որը որոշակի միավորիչ հնարավորություն ունի բոլոր քաղաքական ուժերին։ Ինչ որ էտապում, երբ որ սկսի Հայաստանի այս կապիտուլյացիոն փաստաթուղթը ստորագրել, որը մամուլում եղած տեղեկատվության կարող է բերել նա, որ Հայաստանը եւս որոշակի տարածքներ զիջի Ադրբեջանին։ Փոխվարչապետի գրասենյակը հերքել է դա։ Հա, դե պարզ է, որ պետք է հերքել, որ չէր ասելու այդպես է։ Բայց եկեք հիշենք, որ վերջին 7 տարում քանի անգամ նմանատիպ հերքումներ են եղել եւ արդյունքում մենք գնացել ենք զիջումներ։ Հիշենք Կիրանցի ուղղությամբ գնացած զիջումների մասին եւ շարունակաբար։ Այսինքն նայեք, կա այսպիսի գործընթաց եւ այն ինստիտուտը, որը կարող է այդ միավորիչ դերը խաղալ, այդ ինստիտուտի թուլացումը եւ վարկաբեկումը բխում է նրան շահերից, որպեսզի որովհետեւ սա պայման է, որպեսզի ստորագրվի այդպես կոչված կապիտուլյացիոն փաստաթուղթ։ Բայց նաև կա երկրորդ մասը խնդրի։ Նայեք, Հայաստանի շուրջ որոշակի վտանգավոր գործընթացներ են սկսվում։ Սա պարզ երևում է նրանից, որ հենց հիմա, հենց այս պահին, երբ որ մենք ձեր հետ միասին խոսում ենք, Նախիջևանում գնում է մեծ ռազմական զորավարժություն Ադրբեջանի եւ թուրքական բանակների հետ միասին։ Այդ զորավարժությունը հենց որ ավարտվեն, հաջորդ օրը սկսում է երկրորդ զորավարժությունը, տարբեր զորամիավորումների։ Այսինքն ինչ զորավարժություն է գնում, ինչի համար է զորավարժությունը գնում։ Մի նպատակով պարզ է, որ Հայաստանի դեմ նոր հնարավոր հարձակման սցենարներ մշակելու համար։ Նույն այս պայմաններում արդեն Քելբաջարի մոտ Լաչինից ոչ շատ հեռու բացվում է այսպես կոչված օդանավակայան, որը պարզ է, որ ինքը ռազմական նշանակություն ունեցող օդանավակայան է, այլ ոչ թե քաղաքացիական, որովհետև այդ սարերի մեջ ստեղծել այդ օդանավակայանը չունի ոչ մի մաս բացի ռազմականից։ Նույն այս պայմաններում, երբ որ Իրանի շուրջ գնացող բանակցություններում որոշակիորեն ճգնաժամ է նկատվում, ինչը բերել է նրան, որ վերջին օրերին ակտիվ կերպով խոսում է, որ Իսրայելը Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ կարող է հարվածել Իրանի Իսլամական Հանրապետությանը։ Այսինքն, երբ որ Հայաստանի, հա, սա էլ հիշեցնեմ, որ բառացիորեն երկու շաբաթ առաջ հնարավոր է Սյունիքի շուրջ սրացումների մասին խոսացել է նաև ԱՄՆ պետքարտուղար Ռուբիոն և նաև Ռուսաստանի պաշտպանության նախարար Բելաուսովը։ Այսինքն, երբ որ տեղի ունենում Հայաստանի շուրջ սենց վտանգավոր գործընթացներ, այս վտանգավոր գործընթացներից շեղում է նաև եկեղեցու շուրջ արհեստական կերպով ճգնաժամ ստեղծել իբր թե կուսակրոնության եւ այլի եւ այլի մասին։ Դա Ադրբեջանը պատերազմ է ուզում։ Հիմա հասկանանք, երբ որ այստեղ Նիկոլ Փաշինյանը ձեր նշած պայմանավորվածությամբ կամ տարբեր խողովակներով Ադրբեջանի հերթական մեսիջը իրականացնում է, նույն հիմա ասում եք եկեղեցու դեմ։ Պատերազմի իմաստը ո՞րն է, այսինքն ինչու պետք է Ադրբեջանը պատերազմի Հայաստանի դեմ, եթե իր ուզածը խաղաղ ճանապարհով ստանում է։ Նայեք, շատ լավ հարց եք տալու, երևի ամենակարևոր հարցերից մեկը։ Խնդիրը նրանում է, որ այսօրվա քաղաքական ռեժիմի մոտ կա այն կարծիք, որ եթե իրանք շարունակաբար գնան զիջումների, ապա Ադրբեջանը ինչ որ պահի կկանգնի։ Ադրբեջանը չի կանգնելու ոչ մի պահի, որովհետև բացի նրանից, որ սրանց չեն վստահում, չեն էլ հարգում եւ սրանց մասին շատ վատ կարծիք են։ Իրանք նաեւ հասկանում են, որ միևնույն է, վերջի վերջո սրանք մի օր հեռանալու են, գալու են ուրիշ իշխանություններ, ուրիշ մարդիկ, ուրիշ քաղաքական ուժեր, եւ այդ դեպքում նրանք մտածում են, իսկ ինչ ենք անելու այդ դեպքում։ Հետևաբար իրենց նպատակը սրանց ստորացնելու, իրենց նպատակը ոչ միայն սրանց ստորացնելու մեջ է, ինչ-որ ստորացուցիչ փաստաթուղթ, այլ նպատակն է այնպիսի իրավիճակ ստեղծել, որ ով որ էլ գա իշխանության, միևնույն է չկարող Հայաստանը չկարողանա ոտքի կանգնել, չկարողանա իր մեջքը ուղղել, այսինքն Հայաստանը պետք է այնպիսի իրենց պատկերացում հարված հասցվի։ Այն այնշան պիտի Հայաստանի դիմադրողականությունը թուլացվի, որպեսզի Հայաստանում անկախ նրանից ինչ փաստաթուղթեր ստորագրված լինի կամ չլինի, միևնույն է Հայաստանը այլևս չլինի նախկին, այսինքն չլինի ուժեղ, չկարողանա ուղիղ կերպով բանակցել այս Ադրբեջանի հետ։ Այսինքն սա է նպատակը, իրենց ռազմավարական խորքային նպատակը սա է Ադրբեջանի Բաքվի։ Եվ այս առումով հասկանալ է, որ այս իշխանությունների հետ իրենք երկարատև քաղաքականություն չեն կազմում, որտեղ հասկանում են, որ սրանք կարող են չվերարտադրվել մեկ եւ կարող է գալ նոր իշխանություններ, որոնք նոր պայմաններով սկսեն իրենց հետ բանակցել։ Այսինքն Հայաստանին մաքսիմում թուլացնելու խնդիր է դրված։ Եվ իրենք հասկանում են, ցանկացած փաստաթուղթ, որ իրենք կստորագրեն այսօրվա իշխանությունները, կարող են 6-7 ամիս հետո ուղղակի մերժվի կամ ուղղակի չկատարվի։ Որտեղ եկեք հիշեցնեմ, որ ժամանակին ստորագրվեց նոյեմբերի 9-ի խայտառակ այդ կապիտուլյացիոն փաստաթուղթը, հիմա ոչ ոք չի էլ հիշում դրա մասին, որտեղ սա արդեն ոչ մեկին ձեռնատու չի, առավելևս Բաքվին, իրենք ցանկանում են էլ ավելի Հայաստանը էլ ավելի ստորացման փաստաթուղթ ստորագրել կամ ստիպել գնալու այնպիսի զիջումների, այնպես այնաշան թուլանա, որ իրանք նույնիսկ առանց ինչ որ փաստաթղթի ստորագրման էլ այլևս ոտքի չկանգնեն։ Բայց երբեմն իններորդ կետն են հիշում։ Եւ Ադրբեջանը, եւ Ռուսաստանը, Հա, Զանգեզուրի այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի հարցը իրենց համար մնում է կարևոր, մանավանդ Թուրքիայի համար, եւ դրա համար Սյունիքը ցավոք սրտի մեր ամենախոցելի տեղն է, սրանց թեթև ձեռքով դարձել, եւ Սյունիքի շուրջ լարվածությունը իրանք անդադ շարունակելու են առավելևս հիմա, երբ որ Իրանի եւ Ամերիկա միջուկային ծրագրերի շուրջ բանակցությունները որոշակի փակուղու են հանգել։ Երբ որ ասում եք հարված հասցնել Հայաստանին, ուժեղ թուլացնել եւ որ անվերադառնալի լինի արդեն այդ իրավիճակը, դուք նկատի ունեք նաև հենց Սյունիքի հետ կապված, Սյունիքի ճանապարհի հետ կապված։ Եվ նայեք, նպատակը հետևյալն է. Հայաստանը հնարավորինս Հայաստանը վերածել անկլավի, սենց ասենք։ Հայաստանին զրկել եւ դեպի Սյունիք տանող ճանապարհներից առաջին քայլով։ Երկրորդ, Հայաստանը զրկել նաև Վրաստանի հետ կապող ճանապարհից, Տավուշով գնացող ճանապարհներից, այսինքն հնարավորինս զրկել բոլոր ճանապարհներից, որպեսզի այդ ճանապարհները նաև լինեն վերահսկելի իրենց կողմից եւ ցանկացած պահի այսպես անեն ու փակեն այդ Հայաստանի դեպի հարավ եւ դեպի Վրաստան տանող ճանապարհները։ Սա անելու համար իրենց բավարար չէ ինչ-որ փաստաթուղթ ստորագրել։ Նայեք, այստեղ կա նաև հարցի երկրորդ կողմը։ Սա ներադրբեջանական հիմնախնդիրներն են։ Ներադրբեջանական հիմնախնդիրները ձևավորվել են հատկապես այսօրվա գործող ռեժիմի կողմից ալիևյան որոշակիորեն հայատյացության քարոզի հիման վրա։ Ընդհանրապես կա այն կարծիքը լուրջ գիտական շրջանակից, որ Ադրբեջան ինքնությունը եւ հավաքականությունը ստեղծվում է հայատյացության վրա։ Հետևաբար ստորագրել խաղաղության պայմանագիր այն երկրի հետ, որը նկատմամբ իրանք շարունակաբար ատելություն են սերմանում եւ ատելություն են քարոզում, իրենք ուղղակի չեն կարող, որտեղ սա որոշակի իմիջային վարկանիշի անկում կլինի։ որտեղ այնտեղ կան ավելի, նայեք, Ադրբեջանը կան նաև տարբեր ազգային փոքրամասնություններ, որոնք շատ ակտիվ կերպով մասնակցում են նաև Հայաստան Արցախի դեմ պատերազմին։ Եվ այդ փոքրամասնությունների միավորման կարևորագույն պայմաններից մեկն է հենց այդ հայատյացությունը, որտեղ շարունակաբար այնտեղ հայերի դեմ ատելություն է քարոզվել։ Ու սա որոշակիորեն հայատյացությունը իրենց միավորող, ցեմենտող ազգային գաղափարախոսություն է Ադրբեջանի համար։ Եվ իրենք պրոբլեմ ունեն, Ադրբեջանը պրոբլեմ ունի նմանատիպ այսպես կոչված խաղաղության պայմանագիր ստորագրելու։ Հետևաբար առաջինը, ես չեմ հավատում Ադրբեջանը կգնա այդ պայմանագրի ստորագրման վերջնական, շատ հնարավոր է ինչ որ նախա ստորագրման ինչ որ փաստաթուղթ լինի, որը երբեք չի մտնի Ադրբեջանի խորհրդարան եւ երբեք չի վավերացնի, սա ես համոզված եմ։ Բայց ինչ որ սրանց օգնելու համար, որպեսզի սրանք կարողանան վերարտադրել, ինչ որ նախաստորագրում շատ հնարավոր է աշնանը լինի, բայց եթե սրանց հաջողվի, ասենք, եկեղեցու քանդման գործընթացում որոշակի առաջընթաց գրանցել։ Հայաքվեն հսկողություն է, հա, սահմանվել հիմա Մայրաթոռում եւ ինչ վտանգներ եք տեսնում այս առումով, ինչու եք ձեր անդամներին մշտական այդտեղ այսպես պահում, ինչ խնդիր եք տեսնում այս պահի դրությամբ։ Նայեք, խնդիրը շատ սիմվոլիկ է մեր կողմից, որպեսզի մենք ցույց տանք, որ իսկապես հայ ժողովուրդը պատրաստ է աջակցել եւ պաշտպան կանգնել Վեհարանին եւ Վեհափառին եւ Մայրաթոռին։ Եվ սա շատ կարեւոր է։ Այնտեղ մենք որոշակի կետ ենք սահմանել, որտեղ մենք ունենք, նախ Հայաքվեն ունի Էջմիածնում իր գրասենյակ, մեր ամենաակտիվ գրասենյակներից մեկը, որը ի դեպ ասեմ անդամների շատ շատերը, եթե ոչ մեծ մասը դրանք Պայծազորի սպաներ են, եւ մեր տղաները, այդ թվում նաև Երևանից գնացող մեր խմբերը, այնտեղ որոշակիորեն այդ պաշտպանության ծրագիր են իրականացում, շատ սիմվոլիկ, որտեղ եթե հնարավոր հարձակման դեպքում կարողանան, ասենց ասեմ, բարձրացնեն, ձայն բարձրացնեն, եւ մենք բոլորս կգնանք եւ այդ, եւ համոզված եմ ոչ միայն Հայաքվեն, ամբողջ հայ ժողովուրդը կգնա եւ այդ պաշտպանությանը կկանգնի։ Բայց սա շատ կարեւոր է ցույց տալու համար, որ մենք չենք պատրաստվում նահանջել, առավել չենք պատրաստվում Մայրաթոռը զիջել մարդկանց, որոնք տարբեր աղանդների, հերձված աղանդների ներկայացուցիչներ են, որոնք փորձում են խոսել հայ ժողովրդից, առավել Հայաստանի առաքելական Սուրբ Եկեղեցու անունից։ Սա Այսինքն մտահոգություն ունեք, որ կարող է ինչ-որ խմբեր գան իշխանության Դե նայեք, բառացիորեն տարբեր նորից մամուլում տարածվող ինֆորմացիաների, տեղեկատվության շուրջ նախ գործող անձը, որը իրեն վարչապետ է հռչակել, դրա մասին հայտարարել է, որ ինքը այդ խմբերը ձևավորելու է։ Ճիշտ է, ինչքան հիմա հասկանում ենք, այդ թեմայով չի խոսացում, որտեղ նորից ըստ տեղեկատվության մամուլի այն աղանդավորները, որոնք իբր թե պետք է մասնակցեն, հրաժարվել են դրան մասնակցել, բայց միևնույն է, զգոն լինելը շատ կարևոր է եւ ցույց տալը, որ մենք իսկապես պատրաստ ենք։ Բայց խնդիրը ոչ միայն այդ կետն է եւ այդ պաշտպանելը, նաեւ խնդիրը այն է, որ մենք կոչ ենք արել նաեւ տարբեր քաղաքական ուժերի, կառույցների, քաղաքացիական նախաձեռնությունների եւ ՀԿ-ների միավորվել կրոնական ազատության եւ խղճի ազատության խնդրի շուրջ։ Եւ լինեմ անկեղծ, մենք պատրաստվում ենք նաեւ այդ թեմայի որոշակի հստակ իրավական հայտարարություններով հանդես գալ եւ նաեւ դիմել տարբեր միջազգային կառույցների, որտեղ իսկապես, չնայած լավ հասկանում ենք, որ միջազգային կառույցները հիմնականում փորձում են համագործակցել գործող քաղաքական ռեժիմի հետ, բայց միևնույն է, մենք գործող Հայաստանի Հանրապետությունը ունի որոշակի պարտավորություններ նաև միջազգային կրոնայի ազատության, խղճի ազատության հետ կապված, եւ ինչու՞ չէ, պետք է օգտվել բոլոր այդ հնարավորություններից, դիմել բոլոր ատյաններ, պահանջելով, որպեսզի ստիպեն գործող ռեժիմին, նաև դրսից ստիպեն, որպեսզի իրենք հարգեն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների իրավունքը մաս կազմելու Հայաստանյան Առաքելական Սուրբ Եկեղեցու։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։